Քրեական հիմնարկ ու մորերս մահացած 45-ամյա դատապարտյալի եղբոր համոզմամբ հանգուցյալը պատժի հետ անհամատեղելի ծանր և խրոնիկ հիվանդություններ է ունեցել։ Գրեթե կուրացած Կարեն Ծաղիկյանը 2 տարի շարունակ բանտից ահազանգել է, որ վատ է, մահանում է։ Ազատությանը պատմեց այսօր եղբորը հողին հանձնած Դավիթ Ծաղիկյանն ու ընդգծեց, չնայած իրենց բազմաթիվ միջնորդություններին, եղբոր խափանման միջոցը չի փոխվել։ Կալանավորման պահին դատարանում, գլխավոր դատախազությունում հայտարարություններ են ներկայացել, որ Կարեն Ծաղիկյանը տարապում է ԻՑՆ հիվանդությունով, իխթյոս հիվանդություն, որը լիարդի ֆունկցիան ճիշտ չի կատարվում և մաշկը թեփոթվում է, որից տալիս է կուրություն։ Կարեն Ծաղիկյանը ազատազրկման պահից սկսած նա կուրությամբ էր տարապում, 2 աչքերը կույր էր, չէր տեսնում։ Բազմաթիվ անգամ անձամբ ես հսկող դատախազին դիմել եմ, որ Կարեն Ծաղիկյանի առողջականը շատ վատ է, նա կմահանա։ Ամեն անգամ 2 տարվա կալանքի ընթացքում ասում էր՝ վատ եմ, մեռնում եմ։ Նույնը փոխանցել եմ հսկող դատախազին, որ իրոք այդ մարդը վատ է, կյանքին մի քանի տարի է մնացել, թողեք թողնա իր տանը մահանա գոնե։ Դավիթ Ծաղիկյանը հունվարի 7-ին զանգահարել է օմբուդսմենի գրասենյակի թեժգից ու ասել, որ եղբայրը բանտում սրտի կաթված է ստացել, բայց քրեակատարողական հիմնարկում պատշաճ բուժօգնություն չեն ցուցաբերում։ ԿԿՀ-ից օմբուդսմենի գրասենյակին փոխանցել են, որ նախորդ օրը հրավիրված շտապօգնության բրիգադը տեղեկացրել է, որ Կարեն Ծաղիկյանը սրտի հետ կապված խնդիրներ չունի, ինքնազգացողության վատ տարածումն էլ մկանային ցավերով է պայմանավորված։ Դավիթ Ծաղիկյանն ասում է, ինքը շտապօգնության բժիշկներից պահանջ չունի, եղբայրը ծանր հիվանդ է եղել, նրան ոչինչ անել չէին կարող։ Ասում է, դատախազությունը պետք է միջնորդություն ներկայացներ դատարան, որ եղբոր խափանման միջոցը փոխվեր։ Եղբորս հետ խոսել եմ վերջին անգամ ամսի 7-ի առավոտյան, ասաց՝ շատ վատ եմ, մեռնում եմ, մի բան արախ, ես ճարահայտես դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանին, թե պետ մարդու իրավունքների պաշտպանին, բազմաթիվ անգամ զանգահարել եմ, ինձ ասեցին ճշտենք, ձեզ հետ կզանգի, հետ զանգեցին, ասին եղբորդ վիճակը լավ է, հսկողության տակ է, ամեն ինչ նորմալ է, հանգստացեք դուք։ Անցավ 3 ժամ, մահը արձանագրվեց եղբորս, իրավական դաշտը սա է, ասում են հիվանդը լավ է, բայց մահանում է։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի խոշտանգումների և վատ վերաբերմունքի կանխարգելման վարչության պետ Գոհար Սիմոնյանն ազատությանը փոխանցեց։ Իրենք դեռ 2018-ին են դատախազությանը հորդորել ու խնդրել, որ մի շարք ծանր հիվանդություններ ունեցող Կարեն Ծաղիկյանի խափանման միջոցը վերանայվի, սակայն պատասխան են ստացել՝ հիմքեր չկա։ Այս դեպքի հետ կապված ևս բարձանում են մեր նախկինում արտահայտված բազմաթիվ մտահոգությունները, որ շատ խիստ վերաբերմունք պիտի լինի։ Եթե առկա է առաջացել է մահվան դեպք, նաև ոչ միայն պիտի բացահայտենք մեղավորներին կամ մամփութությունը կամ պաշտոնատար անձանց գործողությունները պիտի քննարկենք, այլ նաև պիտի քննարկենք մահվան պատճառները, կամ օրինակ միջգետաշական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, բայց անձը չի հասցրել ազատվել, մահացել է, կամ տվել է բացասական եզրակացություն և անձը մահացել է։ Ինչ ուսումնասիրություններ են անում, որ հիվանդություններն են, որ ամենաշատ տարածված են, արդյոք այդ հիվանդությունների դեպքում պատշաճ բուժօգնություն հնարավոր է տրամադրել քրեակատողական հիմնարկում, թե ոչ, անձը ստանում է դա, թե չի ստանում, այսինքն բոլորը շատ լուրջ խնդիրներ են։ Գլխավոր դատախազությունից փոխանցում են, խափանման միջոցի լուծման հարցը դատարանի իրավասության շրջանակներում է, թեև հանգուցյալ դատապարտյալի եղբայրը պնդում է, որ իրենք եղբոր խափանման միջոցը փոխելու պահանջով մի քանի անգամ միջնորդություն են ներկայացրել։ Այդուհանդերձ դատախազությունից հայտնում են, այդպիսի միջնորդություն ներկայացվել է ոչ թե քրեական գործի նախաքննության ընթացքում, այլ դատական քննության շրջանակներում։ Դատարանը բավարարել է այդ միջնորդությունը, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, եզրակացությունն էլ ստացվել է նախորդ տարվա դեկտեմբերի 20-ին։ Ըստ եզրակացության, պատշաճ բուժօգնության տրամադրման հարցի պարզաբանումը չի մտնում այդ փորձաքննության իրավասության մեջ, և այն ենթակա է պարզաբանման միայն միջգերատեսչական հանձնաժողովի փորձաքննության միջոցով։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի, սակայն, միջգերատեսչական հանձնաժողովի պատասխանը դրական է եղել, նիստը նշանակվել էր հունվարի 15-ին, սակայն մինչև այդ նիստը փաստորեն դատապարտյալը մահացավ։ Քրեակատարողական վարչությունն էլ թվել է դատապարտյալի հիվանդություններն ու նշել, որ անձի մահվան պատճառը ճշտելու նպատակով կատարվում է քննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հարուցվել է քրեական գործ, թմրանյութեր պահելու և իրացնելու համար դատապարտված Կարեն Ծաղիկյանի եղբայրը մեղադրում է դատարանին ու գլխավոր դատախազությանը։ Արդարադրություն դատական համակարգը ողջամիտ սաղ դատավարական ժամկետները բաց թողելով հասցրեցին եղբորս մահվան,
ամբողջ պատասխանատվությունը կրում արդարադրության դատական համակարգը եւ հսկող դատախազը։ Իրավապաշտպան Արաղ Արագյոզյանն այս օրինակ շատ դեպքեր է վարել։ Ասում է Կարեն Ծաղիկյանի մահվանից հետո գլխավոր դատախազությունն ու քրեակատարողական վարչությունն իրենց տարածած հայտարարություններով ուղղակի փորձում են արդարանալ։ Դատարանն էլ ըստ Արագյոզյանի մարդուն ուղարկել է բանտ, հաշվի չառնելով նրա ծանր հիվանդությունները։ Իրավապաշտպանը հարցնում է, խոշտանգումն էլ ինչպես է լինում։ Արաղ Արագյոզյանը մտավախություն ունի, որ այս գործն էլ մյուսների նման անուշադրության կմատնվի ու հետո կմոռացվի։ Այստեղ բոլոր պետական մարմինները իրենց մեղքի բաժինն ունեն, թե դատարան, թե տնտախազություն, թե քրեակատարողական ծառայություն, բոլորն ունեն իրենց մեղքի բաժինը, ինչպես դա դատախազությունը, որ չի փոխի խապանման միջոցը, որի լիազորություն ունեցել է, ինչպես նաև դատարանը, որ նման առողջական խնդիրներ ունեցող անձին կալանքի տակ է։ Քրեակատարողական հիմնարկներում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի նախնական դեռ չափոփված տվյալներով նախորդ տարի բանտերում մահվան շուրջ 20 դեպք է արձանագրվել, որոնցից 5-ը ինքնասպանություն։